Հիմա շատ հետաքրքիր է Arm Games 3-ում ով էր ամենաբարին։ Ուրեմն ասեմ, որ ամենաբարին խաղում էր Ագնեսը։ Ահա։ Բայց ըստ իս ամեն դեպքում ամենաբարին Աղասն էր Մանուկյան։ Ամենաինտրիգայինը։ Հայդալիկը։ Ամենաընկերասերը։ Էլի Ռուբոն։ Ամենամրցակցայինը։ Շուշանը։ Ամենանեղացկոտը։ Ագնեսը։ Ամենանյարդայինը։ Աղասը Մանուկյան։ Ամենախարդախը խաղի մեջ, որ սենց սիրում էր։ Ինձ թվում է Ռաֆը, երգիչ Ռաֆը։ Ամենահումորովը։ Աղասը Մանուկյան եւ Գևորգը Սիրեկանյան։ Ամենախելացին։ Մանոն։ Ամենահամբերատարը։ Չկար։ Չէ, չէ, Էման, շատ համբերատար է, Սապունջյան Էման։ Ամենաշփվողը։ Բոլորը, այդ առումով բոլորը, չունենք, չեմ կարող առանձնացնել։ Լավ, ամենահամեստը։ Էդգարը։ Ամենաոճայինը։ Ռոզալիան։ Ամենասիրունը։ Կադրային իմ համար ամենասիրուն Եվան էր Բաղդասարյան։ Ամենահաջողակը Շուշանը։ Երևի որտեվ հաղթեց, բայց չունենք տենց, որ ասեմ ամենահաջողակը, էլի, երևի Շուշանը որ հաղթեց զուտ։ Իսկ ամենաանբախտը, որ միշտ բախտը չէր բերում։ Լիան Զախարյան։ Ամենաալարկոտը։ Շուշանը, միանշանակ։ Եվ մարդ, ով ամենաշատն էր ծիծաղում նկարահանումների ժամանակ։ Գևորգը Մարտիրոսյան։